Հայաստանից Արցախ ապրան կապախադրումներ իրականացնելու, զինվորներին փոխանցելու համար փոխարությամբ գումար խնդրելու, տարբեր ապրանքների վաճառքի կեղծ խոստում տալու եւ նմանատիպ այլ դեպքերը վերջին շրջանում շատացել են։ Խաբեությամբ գումար շորթելու դեպքերը շատացել են հատկապես պատերազմից հետո։ Ընդ որում հիմնականում թիրախավորվում են պաշտպանության բնակի զինծառայողներն ու նրանց ընտանիքները։ Արցախ լրատվականի հետ զրույցում ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Հունան Թադևոսյանը պարզաբանում է արձանագրված դեպքերի բնույթը։ Կահանցագործների մի խումբ դեռևս չբացահայտված, ովքեր Հայաստանի Հանրապետությունից զանգահարում են, վստահություն են ձեռք բերում Արցախի Հանրապետության բնակչության մոտ, այնպես են խոսում, կարծեք նախկինում եղել են շատ ծանոթ եւ մտերիմ, այդպես անուններ են տալիս եւ վստահություն են ձեռք բերում, հետո ասում, որ երեխան ծառայում է Արցախի զորամասերից մեկում, շտաբ գումարի անհրաժեշտ, խնդրում եմ արձերն փոխանցեք, ես կփոխանցեմ ձեզ։ Իր կողմից ուղարկում է տաքսու վարորդ, այդպես գումարը տաքսու վարորդը փոխանցում է բերձինալ համակարգով, հետո եւ այդ հաշվի համարն է ջնջվում, տաքսու վարորդը վճարվում է իր աշխատանքի դիմաց, բայց ինքն չի գիտի, որ հարցակից է դա։ Հանցագործները խաբեությամբ գումար են հափշտակում նաեւ օնլայն խանութներում, այսպես կոչված վաճառքով զբաղվելով, մասնավորապես շատ էժան գնով ապրանք են վաճառում, գումարը ստանում տերմինալների միջոցով, բայց ապրանքը հասեատիրոջն այդպես էլ չի հասնում։ Քիչ տոկոս հադրույքով վարկերի տրամադրումը օնլայն խանութում նույնպես խաբեությամբ գումար հափշտակելու ձև է։ Հաջորդ հանցագործության ձևը դա օնլայն արագ վարկեր տրամադրելու ձևերն է։ Մեր քաղաքացիները տիրախավորվում են իրականում տեղահանված ընտանիքները, ունտեր դոսած ընտանիքները, ովքեր սոցիալական աջակցություն են ստանում, հանցագործները դիմում են նրանց եւ ասում, որ կարող ենք մենք ձեզ տրամադրել միջև 5 միլիոն ենթադրենք վարկ, դրա դիմաց դուք տվեք մեզ 100 000 դրամ, մենք այդ վարկը կձևակերպենք 0% տոկոսադրույքով եւ այլն եւ այլն։ Քաղաքացիները խաբում են եւ ընկնում են տուղակի մեջ։ Հունան Թադևոսյանը հավաստիացնում է, ոստիկանությունը զբաղվում է այս հարցով։ Մարդկանց վստահությունը չարաշահելը, հատկապես հետպատերազմյան այս շրջանում, անթույլատրելի է։ Հարցով զբաղվում է ոստիկանության, տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչությունը։ Բազմաթիվ գործեր կան, որ այս պայմանը ցածկավորված են, կան դեպքեր, երբ որ արդեն բացահայտվել են։ Մենք մեր քաղաքացիներին բազմից կոչ ենք արել զգոնության, նաև ուղարկել ենք SMS հաղորդագրություններ ոստիկանության պաշտոնական կայքում, Facebook-յան էջում եւ ելի կահմածիկ ովքեր հավատում են եւ ընկնում են ձուկ, եւ ես անգամ կոչ կանենք, որ նման դեպքերում պարզապես զանգ ընդունելուց հետո անմիջապես դիմեն ոստիկանության մոտակա բաժին։ Գրանցվել է նման հանցագործությունների ավելի քան 30 դեպք, դրանց մի մասը բացահայտվել է, մի մասն էլ քննության փուլում է, ասում է ոստիկանության մամուլի խոսնակը։ Հարցին, թե ինչու են հենց հիմա շատացել այդ օրինակ հանցագործությունները, զրուցակիցս պատասխանում է. Հանցագործների համար չկա կոնկրետ ժամ ու ժամանակ, պարզապես այդ պահի, քանի որ մարդիկ գտնում են հուսահատության մեջ, նրանք օգտվում են Սիրախի դեպքում հիմնականում հայտնվել են մեր տեղահանված բնակիչները, կամ ասում են օգնություն ենք ցուցաբերում, դուք տվեք մեզ 50 000 օրինակ, դա օրինակներից մեկն է, որը եղել է։ Մեր քաղաքացիները չեն մտածում հետագայում, այսինքն եթե ես գումար եմ տալիս, ինչի համար պիտի օգնության դիմաց բուժանամ, 50 000 դրամ տվեք, մենք դրա դիմաց եւ գումարով ձեզ կմահովենք եւ ուտելիքով եւ ամեն ինչով այդպես։ Հետո կորչում են այդ մարդիկ, դուրս են գալիս Տիրուչի եւ բջջային ցանցի եւ ինտերնետ կայքի ու այդպես մնում են հուսահատության մեջ, հետո դիմում են ոստիկանություն։ Արցախի ոստիկանությունը քաղաքացիներին բարբերաբար զգուշացնում է սոցցանցերում անձնական տվյալներ նոտար մարդկանց տրամադրելու անթույլատրելիության մասին, ասում է Հունան Թադևոսյանը, նաև հավաստիացնում, որ ոստիկանությունն աշխատում է այս եւ նմանատիպ այլ հանցագործություններ բարձելու համար։ Ասպրոմ Ավանեսյան, Արցախ լրատվական։